עצמי סק כחצירו יסק חנט מיצ'ן הפר וורטך כקורי נקן דהנון כאן כיפה יקרה פרקוציין נורצ'ן הפר וורר עצתי לוב כגתנס סק Ինչ էր գրած այդ նամակի մեջ, բեր։ Չէ, չեմ թարգմանել։ Բա ինչ ես եկել, գնա թարգմանի բեր։ Ես չեմ կարող սա թարգմանել։ Ինչի։ Ես ֆրանսերեն չգիտեմ։ Ոնց չգիտես։ Բա որ աշխատանքի էր ընդունվում, ասում էր ռուսերենից ու անգլերենից բացի ֆրանսերեն գիտեմ, չասեցիր տենց։ Ասեցի։ Բա ոնց եղավ, որ հիմա ասում ես ֆրանսերեն չգիտեմ։ Պարոն Նավայան, ես ձեզ խաբել եմ, ես աշխատանքը ուղղակի ինձ շատ էր պետք։ Ոնց խաբել եմ, ես կարող քո համար համբույի դուքյանն է, որ առանց ոչ մի բան իմանալու աշխատանքի ընդունել։ Ես խաբել էր, ասեիր չիներեն գիտեմ, ճապոներեն գիտեմ, ուզբեկերեն գիտեմ, այդ կարող է քո բարձրագույն կրթությունն էլ կեղծ է, ես ու՞մ ես աշխատանքի ընդունել։ Ամենալավ CV ունեցողի։ Է կարող այդ իրա լավ CV-ն նույն ֆրանսերենի մակարդակինը։ Ռադըղի գնաս տղից։ Ուր սպասի։ Այդ նամակը թող նոր գնա։ Էլ քեզ էս օֆիսում չտեսնեմ։ Դու դու սրան ռիսկին նայ։ Սա գիտի 90-ականներն ա, որ ով ում ուզենա, ոնց ուզենա խաբի։ Դու ես մեղավոր։ Լույզի ժամանակով մի անգամ սենց դեպք չի եղել, մեկին չի եղել, որ սխալվի աշխատանքի ընդունելիս։ Առիթը բաս չես թողնում, չէ ինձ վիրավորելու։ Լավներով էլի, ճղայնացած է էլի։ Չէ ինձ ուղղակի մի բան հետաքրքիր, այդ ո՞նց է լինում, որ հենց ճղայնանում ես Լույզին ես հիշում, հա՞։ Ես քո համար ինչ ասես չարացի, կյանքս վտանգի ենթարկեցի, ձենս կտրած սպասում եմ, տեսնեմ ինչ կասես, ինչ կհրամայես, որ անեմ, անտակ լռում եմ։ Այս ակո երախտագիտությունը, հա՞։ Լավ, մորացի, արի մեկին գտի թողես նամակը թարգմանի։ Էլեն, մի հատ կմոտենաս։ Օֆիսում չես։ Լավ։ Էլենը դատարանում է, հիմա մոտենալ չի կարող։ Միչև գա։ Ես ինչ նամակա, որ այսքան իրար ես խառնվել։ Իրար չեմ խառնվել, ուղղակի չեմ սիրում, որ գործը ձգձգվում է, ուզում եմ իմանալ ինչ կա գրած այդ անտեր նամակի մեջ։ Էլավ, եթե չես համբերում, արի Google Translate-ով թարգմանում։ Ճիշտը։ Կարող է մի քիչ ճշգրիտ չլինի, բայց դե ոչինչ, կհասկանանք։ Զանգել ես Սաքոն։ Հա, մեռա զանգելով, անհասանելի ես, միս աշխարհն ես դարձել։ Ես ոչ քո հավեսն ունեմ, ոչ տրամադրություն, ասա ինչ ա եղել։ Եղված ես դրանից ա, լավ կգամ տուն կխոսենք, եթե իհարկե տանը լինես։ Այս երկու օրը տանից դուրս ես գալու չես վերադառնում, ուր ես։ Որտեղ պիտի լինեմ։ Տանը, սպորտզալում կամ սալոնում, կոնկրետ հիմա տանն է, ու գործի չեմ գալու։ Կգաս տուն կխոսենք։ Լավ։ Ինչի՞ չասեցիր, որ հիվանդանոց էին գնացել։ Ոնց էի մոռացել, հենց հիմա զանգեմ ու ասեմ, որ գնացել էի հիվանդանոց ապօրինի երեխուս գտնելու, լավ ա։ Լոլա, դու գժվել ես։ Ես քեզ ասել եմ, չէ՞, որ Սաքոն ոչինչից տեղյակ չի։ Իզուր էլ ասեցիր, որ Սաքոն տուն գա, նայ զոհա դուրս եկել, գալու ա տուն կռիվ անեք։
Ուզած թե չուզած, մանավանդ որ դու մի երկու տող էլ պատմես հիվանդանոցի մասին, հաստատ կսպանեն։ Հալավ, հանգստացի չեմ ասի։ Նայ, ես էլ կայսրուհի է դուրս եկել։ Քո սակոն հաստատ սիրած ունի Զարա։ Լոլա, ես երեխուց եմ խոսում, դու էլ սակոյի չեղած սիրածներից։ Լսի, բայց մենք գնացինք հիվանդանոց, մեզ ասացին, որ տենց երեխա չեն տվել մանկատուն։ Չկա Զարա, քո երեխան մահացել է։ Չգիտեմ։ Երևի շփոթել է։ Լավ, Զարա, ասենք թե գլխավոր բժիշկը քեզ խափում է։ Հո կարտերն էլ չէ խափելու։ Ահա, նայ, չկա։ Զրո երեխա։ Լոլա, քո ասած այդ զրո երեխու պատճառով իմ ամբողջ կյանքը տակնու վրա է եղել։ Պապայիս աչքից եմ ընկել այդ քո ասած երեխու պատճառով, ամեն ինչից զրկել է ինձ։ Այդ քո ասած երեխու պատճառով ամուսնացել եմ չսիրիածս տղամարդու հետ։ Այդ քո ասած երեխու պատճառով կորցրել եմ այն տղամարդուն, որին սիրել եմ։ Սիրում եմ։ Հեն, չվերջացրիր։ Սմբատ բարև, ես գիտեմ, որ դուք սպանել մի մարդու հյուրանոցում։ Սմբատ, ես ինչ է, ես ինչ է, դու հյուրանոցում մարդ է սպանել։ Ինչ է գրացել, հետ որ մի աննորմալն է գրել, հետ ով ուղարկել ես նամակ, ով, Աննա, Աննա։ Ինչ ես գոռում, Աննային նենց ռաջարացիր, որ հիմա հետ գա։ Ես գնում Սմբատը տեղում, չի՞։ Ես էլ ստեղ չեմ աշխատում, ինձ ազատել է գործից Սմբատը։ Ինչի՞։ Ինձ ոչ մի բան մի հարցրու, ցտեսություն։ Սմբատ, նայի, այստեղ կոնկրետ հասց են նշված, չի՞, բայց հաստատ Ֆրանսիայից է ուղարկած։ Ես մարդ չեմ սպանել, Ֆրանսիայում էլ ոչ մեկի չունեմ։ Են ժակներ ընկերս, են էլ մեր ասատքեց, չկա։ Սմբատ, այս նամակում ինչ գրված է, ճիշտ է։ Ոնց է ճիշտ, ոնց է ճիշտ, մտածի ինչ ես խոսում, ես մարդ չեմ սպանել, են էլ ես ու մարդ սպանել։ Հա, բայց ինչ են այս նամակը հենց քեզ ուղարկել, հա։ Ես քեզնից շատ եմ ուզում իմանամ, ինչի են ինձ ուղարկել։ Էլ ինչ հատը գրած։ Սմբատ բարև, ես գիտեմ, որ դուք սպանել մի մարդու հյուրանոցում, առաջադրանքը, սաղ չգիտեմ ինչ, ինձ այս հասցեն երեք օրով, հակառակ դեպքում ես կուղարկեմ այս տեսանյութը տարատեսակների։ Իբր ինչ, բանջո գեցիր։ Չգիտեմ, այս նորմալ թարգմանելն է պետք, չնայած այսքանից էլ պարզա, որ ինչ-որ մեկը քեզ ուզում է շանտաժանի։ Ինչ-որ տեսանյութ ունի, դրա համար քեզանից փող ա ուզում, որ այդ տեսանյութ ուրիշ ինչ-որ մեկին չուղարկի, Սմբատ։ Ես մարդ չեմ սպանել, ես մարդ չեմ սպանել, ոնց կարա չեղած բանի վրա ինձ մեկը շանտաժանի։ Չգիտեմ, Սմբատ, այս գրածից ինչ հասկացել եմ, այդ քեզ ասում։ Լսի, բայց դու ինչ բախտ ունես, որ Աննան ֆրանսերեն չգիտեր։ Դա որ կարդար ես, դու պատկերացնում ես ինչ կլիներ։ Դե որ այդքան պատկերացնում ես, դուրը լավ փակի, որ ստեղ ինչ խոսանք դուրսը չլսվի։ Տիկինգո արբ, Լեոնա, կներենք, բայց մեր այսօրվա հանդիպումը չի ստացվի, վաղվա համար ձեզ կզանգեմ ժամկասը, լավ։ Հա, եղա, բա, սպասեք իմ զանգին։ Իզուր բան բասելու եմ, ես մարդ չեմ սպանել։ Բայց այսօր մարդիկ որ բան բասանք, ինչ են հավատում, որ ունմա մեկը միատ բերանը բաց մի բան ասի ու բոլորը սկսում են կասկածել։
համարել ես նամակը պետի ոչ ոչ չտեսնի։ Ինչքան քիչ մարդ իմանա, այդքան լավ։ Հաշի, որ ես նամակը ոչ ոք չի տեսել։ Չեմ էլ կասկացում, որովհետև դու ես կողքիս։ Ամեն դեպքում ես նամակը պետք է նորմալ թարգմանել։ Արի տանք Լենային, առաջի տողի մասին չխոսքը։ Թող թարգմանի, հասկանանք հետո ինչ ա գրված այստեղ։ Չէ, ինչ գործ ունենք, ինչ իմանաս հետո ինչ ա գրած։ Հա, բայց ինչ ես անհանգստանում, նախ Լենան ինչ գիտի, որ ես նամակը քեզ ա ուղված։ Երկրորդներ կասեն իմ գործերի համարը, պետք ա ու վերջ։ Լավ, լավ, դե տես ինչ ես անում, այդ նամակը թարգմանի, մենակ զգուշ, ոչ ոք չի մանա ու չտեսնի, մեկ էլ այդ քարտուղարու հարցով զբաղվի, մի հատ նորմալ մարդ ընդունի գործի, այդ ռեզումեի բանի վրա մի խաբնվի, դա նորմալ աշխատող լինի։ Բոմժը ստեղ ապրում։ Պաստորեն բոմժ չի։ Ցիվիլ բոմժա։ Ասենք թե, հետո։ Ինչի լավ։ Նիկայշություն ենք անում։ Չէ, կարա իմ ներքին ձայնը ինձ հուշում է, որ ես ցիվիլ բոմժը, մամա այս մասին ինչ-որ բան գիտի ու միչև չիմանամ ինչ չեմ հանգստանա, քեզ ասում եմ ինչի։ Կարա հա կարող է քեզ թվում այս ամեն ինչը էշություն է, բայց հավատա ինձ, այն օրվանից ինչ ինքը մամա այս մասին է խոսել, ես ես կյանքին լրիվ ուրիշ ձև եմ նայում։ Այ դրա համար էլ չէի ուզում, որ մենք ստեղ գայինք։ Նիկա, դու գիտես ես չեմ հասկանում, որ քո մեջ մորդ ողջ տեսնելու միտքն ա բուն դրել։ Նիկա, դու հասկանում ես էդ ինչ վտանգավոր ա։ Լսի, մամատ մահացել ա, հաշտվես դու էդ մտքի հետ, թե չէ։ Բա ինչի էդ բոմժը տենց խոսած։ Ինչի, գնա հարցրա մամայից էդ ինչ գիտի, ինքը ասի ոչ մի բան ու դու նորից էդ նույն հարցերը 100 անգամ տուր։ Հոգնել եմ արդեն, ես գնացի։ Մի րոպե, ուր ես գնում։ Ժամանակակից ինչ-որ մի գրողի ծոցը։ Հետարի։ Չէր սպասում ստեղ տեսնել։ Չէ, չէի սպասում։ Ուրեմն ինձ վստահում ես, որ եկել ես։ Ու հավատում ես, որ ոչ ոքի ոչ մի բան չեմ ասել։ Ճիշտ ես, ես վստահում եմ քեզ։ Շնորհակալ եմ։ Ես պապիի սիրտը շահելու համար ես անում։ Չէ, ուղղակի թափթված Խոհանոց չեմ սիրում։ Ես էլ, օգնեմ։ Չէ, պետք չէ, շնորհակալ եմ։ Պապի ինձ ես համոզել, որ նորից ես տանը ապրես։ Պապիկի հասանելի լեզվով եմ հետը խոսել։ Փողին մունատ։ Նիկան։ Նիկան ստեղ է։ Նիկան ստրես ա տանում, տնից դուրս չի գալիս
Որ մնաց դպրոց գա քննությունների։ Հա։ Հա, դու մի բան արա։ Թե ես պիտի սովորեցնեմ ինչ անես։ 1000 տարվա մասնագետ ես։ Ինչ, ով ես դու գելու։ Ո՞վ է իմանալու Նիկասը գրել թե քո դասատուներից մեկը։ Դու գիտես ո՞նց անես։ Ես ո՞ չեմ սովորեցին քեզ այդ ձևերը։ Հա։ Դե, այդ ուրիշ։ Հաշվի համարիտ վրա զրոները չաղացան։ Հա, գիտեմ, լավ։ Հա, ես էլ կգամ։ Լավ, ասատս կանես։ Երեխուս կյանքը կերան։ Ինչ, թարգմանեց իր շարունակությունը։ Հա։ Ինչ, ինչ դե խոսա, ինչ։ Բարև Սմբատ, ես գիտեմ, որ դու հոթելում մարդ ես բաններ, աշխատի մոտակա 3 օրը ես իմեյլով կապվես ինձ հետ։ Եթե չէ, սպանության տեսագրությունը կուղարկեմ ոստիկաններին։ Ձեր են առնում հաստատ։ Ինչ որ մեկը Ֆրանսիայում դրել է, որ ես կայֆաբատ առնում։ Հլա դուրս տեղը նամակը։ Ինչ ես անում։ Չես հասկանում, որ ես նամակը պատրելով ոչ մի հարց չես լուծելու։ Այստեղ ոչ մի հարց չկա։ Ախր Սմբատ, ոնց հարց չկա։ Դու չտեսար ինչ ես գրված։ Գրված է, եթե 3 օրվա ընթացքում դու այս մեյլով ինչ չգրես, այդ տեսագրությունը կուղարկեմ ոստիկաններին։ Պարզ չի քեզ ոչ մի բան։ Ինձ ճիշտն ասա։ Ինչ տեսանյութի մասին է խոսքը։ Ես ինչ իմանամ։ Ինչ որ ցնդած բռնել գրել այդ նամակը դու էլ ֆիքսվել ես։ Սմբատ, վերջին անգամ եմ հարցնում։ Ինձ ճիշտն ասա։ Այս նամակի գրվածը ճիշտ է։ Դու մարդ ես սպանել։ Սմբատ, խնդրում եմ քեզ, գիտես այսքան տարի ես քո կողքին եմ եղել։ Ինչ արել ես միշտ կողքիդ եմ եղել։ Հավատա ինձ, եթե ճիշտ ասես, մեկը ես էլի քո կողքին կմնամ։ Բայց խնդրում եմ քեզ, ասա, ստեղ գրվածը ճիշտ է։ Չէ, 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 ասում եմ, չէ։ Այդ Սմբատի համար ի՞նչ պիտի կարդայիր, խոս Աննա։ Ոչ մի բան, թող ցավեցնում ես։ Ինչ ես ուզում ինձնից։ Ուզում եմ իմանամ ճշմարտությունը, ուզում եմ իմանամ այն ինչը, որ դու գիտես, որ եթե իմանային բոլորը Սմբատի համար վատ էր լինելու։ Ես ոչ մի բան չգիտեմ, թող։ Լսի Աննա, ես կարամ օֆիսի կամերաների ձայնագրություններով հասկանամ ինչա կատարվել, բայց ավելի լավ է դու ինձ դրա մասին ասես։ Ինչ ես ուզում ինձնից, գործից դուրս եկա, էլի ձեզնից չպրծա։ Թող։ Լավ Աննա, հանգիստ երևի իրար ճիշտ չհասկացանք։ Ուրեմն Սմբատը իմ ընկերն է։ Դրա համար ես իր մասին ամեն ինչ պիտի իմանամ, որ հարկ եղած դեպքում իրան կարողանամ օգնել։ Նենց որ խնդրում եմ, ասա ինչ գիտես իր մասին։ Լսի, ես ոչ մի բան չգիտեմ, ինչ ասեմ։ Աննա ջան, ես քեզ խոսք եմ տալիս, որ Սմբատը չի իմանա, որ այս ամեն ինչը դու ես ինձ ասել։ Դու էլ գիտես, եթե ես խոստացա, ուրեմն տենց էլ լինելու է։ Բայց եթե ուզում ես, կարա այս հարցին խառնվի Սմբատը ու ամեն ինչ ավելի վատ լինի քո համար։ Նենց որ ավելի լավ է դու ինքդ հիմա ինձ ասես, ու ես քո անվտանգությունը կապահովեմ, խոստանում եմ։ Հա, խոսք ես տալիս, որ ինձ ոչինչ չի լինի։ Հա, խոսք եմ տալիս։ Ինչ է արել, ասա, ինչ գիտես։ Սմբատին նամակ էին ուղարկել Ֆրանսիայից։ Տվեց, որ թարգմանեի, տարի թարգմանեցի, մեջ գիտես ինչ էր գրված։ Հա։ Որ Սմբատը մարդ է սպանել։ Չես հավատում։ Լավ։ Արդ, դայ։ Բարև Սմբատ, ես գիտեմ, որ դուք սպանել մի մարդու հյուրանոցում։ Ես Սմբատին խաբեցի ու ասեցի, որ չեմ կարդացել նամակը, բայց երբ որ դուրս եկա, հասկացա, որ հաստատ ինձ կամերաները ֆիքսել են։ Բայց հիմա ի՞նչ եմ անելու, Լեո։ Դե, եթե դու ճիշտ ես ու Սմբատը իրոք մարդ է սպանել, ինձ թվում է ինքը բոլոր վկաներին կվերացնի, հետևաբար քո հետևից էլ կգա։
ու դրա համար սրա մասին ոչ մեկ չպետք է իմանա, ոչ մեկ։ Ու ճիշտ կանես, մի որոշ ժամանակով քաղաքից գնաս։ Ես էլ ամեն ինչ կանեմ, որ քեզ ոչ մեկ չնեղացի։ Շնորհակալ եմ։ Հենց հիմա ջնջի հեռախոսը մեջից։ Վերջնական ջնջվածա։ Այո։ Ես զգուշ կլինես։ Դու ով ես։ Քեզ ինչ։ Ես պիցայի առաքիչի տունն ա։ Իշտահիտ Քացախ։ Ես իմ տունն ա։ Ստեղ ա երիկա ապրում։ Քեզ ինչ։ Ինչ բարի համբուրն ես։ Ասելի կդասա։ Ես երեկին հարցուն եմ տալու։ Այդ ինչ հարցուն ես, որ ես չգիտեմ։ Իմ համար տարբերություն չկա, ով կպատասխանի։ Ես մեկի մասին ինֆորմացիա եմ ուզում իմանալ։ Ում մասին։ Հասա նկարացույց տամ։ Բա ասում իր ոչ մեկին ոչ մի բան չես ասել։ Ես Նիկային ոչ մի բան չեմ ասել։ Մի խափի ինձ երիկ։ Այդ դեպքում ո՞նց ա ստեղ հայտնվել։ Որտեղից ա իմացել քո տանտեղը։ Չգիտեմ, երևի հետևել ա ու տեսել ա։ Իսկ ինչի ա հետևել, որ մեր մի բան կասկածել ա, չէ՞։ Չգիտեմ, հեսա գնամ կպարզեմ։ Գնամ ավել պակաս չխոսա։ Դու ավելավ բարձրանաս վերև։ Ես տեղ կմնամ։ Պապի ինքը իմ մոտ ա եկել։ Չէ, ես քո մոտ չեմ եկել, պապիտ մոտ եմ եկել, կարես մեզ հանգիստ թողես։ Դու երևի մոռացել ես, հա, որ իմ տարածք ես եկել։ Քո չէ, պապիտ։ Հեսա։ Խնդրում եմ ուշադիր էլի նայեք, կարող է իրա մասին ինչ-որ մի բան գիտեք կամ տեղեկություն ունեք։ Իրա մասին։ Չէ, չեմ ճանաչում։ Ափսոս։ Ուզածը դիմացար, դե գնա ստեղից։ Դու ո՞նց ես խոսում աղջիկա հետ, անշնորք։ Պապի, դու մի խառնվի, մեզ մենակ թող։ Դու ինձ բան չունես ասելու։ Ունեմ։ Էլ ինձ չհետևես։ Ես ինչ կուզեմ կանեմ, եղավ։ Լսի ու ընկալի, եթե ընկալելու ունակություն ունես։ Ես մամայիդ վերաբերել ոչ մի բան չգիտեմ։ Այն օրն էլ չգիտեմ ինձ սատանը մտավ մեջս։ Ես քեզ խաբեցի։ Դու հիմա ես ինձ խաբում, իսկ այն օրը իմ հետ անկեղծ էիր։ Չէ, դա տենց չի։ Կներես, եթե իմ չմտածված քայլով քեզ ցավ եմ պատճառել կամ նեղացրել եմ։ Դու էդ համարում ես չմտածված քայլ։ Դու հասկանում ես հիմա ես ինչ եմ զգում։ Դու քո այդ ասածով հույս ես տվել, որ իմ մաման ողջ ա, որ իմ մաման ապրում ա։ Դու մտածում ես դու իմ հետ ինչ ես արել։ Կներես։ Ես քեզ ներում եմ ու քեզանից շատ շնորհակալ եմ, որ երկրորդ անգամ ստիպեցի, որ ես ցավ ապրեմ։ Ապրես, որ կարոտս, սերս ու տանջանքս կրկնա պատկեցիր։ Ատում եմ քեզ։ Բանո՞ եղել։ Չէ, ամեն ինչ կարգինա։ Դրսում քեզ ինձ էին հարցնում։ Ով։ Այդ աղջիկ, քո նկարն էլ հեռախոսի մեջ էր։ Մազերը ցև էր, աչքերդ էլ ակնոց կար։ Ինչ էր հարցնում։ Ասում եմ քեզ ինձ էր հարցնում։ Շանտեղ այդ աղջիկն ով էր։ Ընկերուհիս էր, պապ։ Բան չէր ես ընկերուհուց հետաքրքրվում։ Դե, ո՞նց ասեմ, ինքը ինձ խանդում ա։ Հա, ու մի անգամ Մարիին դրսում բարևել էի, եկել էր ճշտել Մարիից տեղ ապրում, թե չէ, որ իմանար ստեղ ապրում, ինձ շահամրոքը գցել։ Հա, դե տենց ասա, այնտեղ ես էլ հազար բան անցա մտքովս։ Կներեք, ես ուրիշ արդարացում չգտա։ Կարևոր է պապիկը հավատաց այդ տարբերակին։ Ինչ ես ասել Նիկային։ Ես իմ աղջիկը նա ում ճանաչում։ Կարող ա մի քիչ կոպիտա, բայց ազնիվ սիրտ ունի։
Ու երբեք ոչ մի բան հենց այնպես չի անում։ Ճիշտն ասա, Էրիկ, Վերյանից թռցրել ես, որ ես ողջ եմ։ Հա։ Պաստորին քեզ էլ պետք չէր վստահել։ Շատ, այդքան էլ տենց չի։ Ուղղակի ես իրան ասել եմ, որ մամայիդ պահով մահանալ բառը մի քիչ ուշադիր օգտագործի։ Հետո իր սիրտը կասկած ընկավ, որ դուք ողջ եք, կներեք, ես չէի ուզում անկեղծ, դրանից հետո ես ոչ մի բան իրան չեմ ասել, ինքը ինձ հարցրել է, բայց անկեղծ եմ ասում, ոչ մի բան չեմ ասել իրան, բայց դուք պետք է ասեք ճշմարտությունը Նիկային, ինքը հավոր տանջվում է, ինքը արժանի չի։ Նույնիկ այդքան էլ հեշտ չի, ոնց որ դու ես պատկերացնում։ Իսկ դուք ես ցավով ո՞նց եք ապրելու։ Ես տեսա, թե ինչ եղավ ձեզ հետ, երբ որ Նիկային տեսաք։ Ինձ կներես, ես գնամ։ Ինչի քնած չես։ Քունը շիտանում։ Նամակի պահով ես չէ անհանգիստ։ Չէ, նամակի արձով խիղճս հանգիստ է։ Ինչի ուրիշ քիչ բան ունեմ մտածելու։ Դու մենակ իմ մասին պիտի մտածես։ Բերանս չորացել է։ Գնամ ջուր խմեմ գամ։ Գնալով համոզվում եմ, որ նամակի գրածը ճիշտ է։ Նիկա, ինչ ես տեղանում, բալ ես։ Գնաս տեղից։ Ուր գնամ ցավը տանեմ, էլով ունես հարազատ։ Մամաս։ Մամատ մեռել է։ Իսկ դու համոզված ես։ Նիկա, լավ չես։ Չէ, ես գիշ չեմ ու չեմ զարանցում։ Ես արդեն սկսում եմ լուրջ անհանգստանալ քո առողջության համար, բալ ես։ Գնասոն այդ համար անհանգստացի։ Դե այդ արդեն արդար չի, բալես։ Ես ամեն ինչ անում եմ, որ քննությունները ստանաս, ատեստատ ունենաս, որ համասարան ընդունվես։ Իսկ դու Սոնայի պատճառով ինձ հետ սենց ես վարվում։ Բալես, ես քո ապագայի մասին եմ մտածում, իսկ դու… Գնա քո համար ճաշակով մի տեղ ընտրի ու ինքդ էլ սովորի։ Նիկա, ես քո մասին եմ մտածում։ Ուր էիր այսօր, հա՞։ Էլ են կարայի հետ գնացել էիք, ուղեղներդ չորացնեիք, հա՞։ Գնացել էի մամայիս գտնելու։ Դե այդ արդեն խնդալու չի։ Ձեր զանգում են։ Գիտե, ոչ ոքի հետ չեմ ուզում խոսել։ Ինքը ձեզ հաճախ է զանգում, հարազատ մարդ է։ Ինչ Նիկային տեսել եք, ուշքի չեք գալիս։ Ինչ որ բանով կարամ ձեզ օգնեմ։ Հա, կարող ես։ Դուք նային ասեք, ես իսկ սրտակ օգնեմ։
Ինչ էլ որ խնդրեմ? Ա, իհարկե։ Ուրեմն Նիկայից հեռու մնա։ Հավատա ինձ, երեկ ես աշխարհում Նիկային ոչ ոք ավելի լավ չի ճանաչում, քան ես։ Վստահի ինձ, ես գիտեմ ինչի համար եմ ասում։ Լույս, պիտի SMS գնեմ, որ պահի լրջությունը հասկանաս պատասխանես։ Եթե 3 անգամ իրար հետևից զանգում եմ, նշանակում է կարևոր է, ու դու պարտավոր ես պատասխանել։ Ես ոչ մեկին ոչ մի բան պարտավոր չեմ, Լեո։ Այդ չասեցի է, որ միանգամից իրավունքներդ պաշտպանես։ Ասում եմ, որ լրջությունը հասկանաս, ասում եմ, որ հասկանաս, որ պահի տակ կարող է պետք լինի, որ դու միանգամից պատասխանես։ Հիմա ես այն հոգեվիճակում չեմ, որ ինչ-որ լուրջ բանի մասին մտածեմ։ Պատկերացրու ես էլ, Լույս։ Հիմա աղասիի տան մոտ եմ ու շատ կարևոր բան ունեմ քեզ ասելու։ Գալիս ես, թե ես մտնեմ ներս։ Չէ, սպասի, գալիս եմ։ Լավ, մի երկու բաժակ խմել եմ։ Երանը ես էլ քո հավեսից ունենայի։ Քո հավեսին ինչ է եղել։ Հեչ, հերս իր ամբողջ չունեցվածքը կտակել է ես իմում։ Սրանից ավելի չպետք է լիներ։ Զարա, գիտես ինչ եմ մտածում։ Ասում եմ արի քարը փեշից այդ թափի, այդ սմբատի առաջարկած փողը վերցնենք, փայտ ծախի իրան։ Թողենք էս երկրից գնանք։ Բա մեզ պետք է այդ դատը։ Ինչ էլ ուզում ա լինի, այդ դատը լինելու է։ Բա որ կրվենք։ Թե կուս կրվենք, ես ներողություն չեմ խնդրի։ Լսի, արի չորգողություն մի արա, էլի։ Մենք այդ դատը չենք շահելու։ Նորություն կա, ես չգիտեմ։ Շատ վստահ ես խոսում։ Բա ասա ես էլ իմանամ։ Գիտես, մի բարի կամեցող ասեց, որ սմբատը կաշառվել է դատավորին։ Էդ ո՞վ է այդ բարի կամեցողը, որ տենց սմբատից տեղյակը։ Դա քո համար ի՞նչ տարբերություն։ Սա քո կարող է այդ բարի կամեցողը Սոնանա։ Չէ, հա դե դու մարդ քթար ասիր, Սոնա։ Լավ, բա ո՞վ է։ Այսօր չեմ հիշում, տղեկից մեկն էր, հիմա այդ կարևոր չի։ Շատ հետաքրքիր է։ Փաստորեն, ասածը հիշում ես, իսկ ասողին չես հիշում։ Շատ լավ է։ Սաքո, ինչ էլ ուզում ա լինի, այդ դատը տեղի ա ունենալու։ Հասկացեր։ Դու գիտես, Զառա, հետո չփոշմանես, ես մեր համար եմ ասում։ Ինչ աղել նեղված ես։ Հա։ Ինչի, ինչ աղել։ Նիկային եմ տասել այսօր։ Ահա որ էլ էլ։ Մի ես չգիտեմ ինչի համար եմ ապրում, եթե նույնիսկ աղջկաս չեմ կարող մոտենալ։ Ոչինչ, Լույս, մի քիչ էլ համբերի։ Մի քիչ էլ դիմացի, ամեն ինչ կընկնի իր տեղը։ Ոնց պետք է ընկնի իր տեղը։ Ժակնա կենթանանալու։ Թե ես եմ դադարելու մարդասպան լինել։ Լույս, ժակին դու չես սպանել, Լույս, ժակին Սմբատն է սպանել։